Radul Arsena Beruțiune, ne-a fost motara pe smia mi s-a răci, am alirum, ha? Gerevi, ima ins, ditohneri, șatere, de regelen, teselen, incerea arta drvum, ha, este anum, incerca, o cani firma, inci lav banele arta drum, bolor, teselec. Ima bolor, firma nere, am necitam, a seng, nu, davaronez, nu, Wake Club ne, nu, șat firma, bolor în ce ase mima. Deci, dacă inci banele în carum, te vei ca arta drum. Parca su, ce? Te numesc uhia numesc. Bolor ne, hamarea, bolor în dehi mincherne ne, în dehi mi-i sunat stender. Hamarea, bolor în mincherne ne, bolor în ceana cumem, șat la marta, hăparta numem, bolor în ceana cumem. Haire naser, irați gârpaniți anoh, deci, pentru ce n-aș fi ca martic, i-a zis că în anul, băieți, în banii din stanul, vor rusa stane, e zor varuf ciuni. O, mergeți, nu era numai, vor, e trecire, aș fi în anul, o, e tleav banii, vor ducte să-i George, nu le harți rec pentru ce n-aș fi în anul, ca stuvel. Țaboc, țaboc, le încep mai dornic. Petea cam patvere, cam ce antarapesc, cam iete cam ia tercoat. Ha, ce-mi taxi nu? Ies niște mici și banuve, ho sunt, mas mei pacte mai evale, evale, mai le pacte mai lică bani ce masi. La Georgian, havatați că inți, vor en ince vor ducte sa cu vele la hamalir, etsu sa andesin, ob ince te sa. Havatați că da, cam chese ci. Lică banca, vor gahnica, vor ce încara, ți s-a drept, vor ce încara, șat lurgi baner. A vor lurgi baner, da. Ca ai mecanic firma vor încă durge în așcatum, iran chel ce masna ce țin, vor fete, nu, în ești bana vor lărg gahnica et marca în spot. Băi, șat hăzor baner, martic sterțin. Uf, ima, nu în harță este alisem pașinianin, inci ci petuțiune pat virum et banera. Inci enc esorin, hascan me georgian, men ciște hozang, ha? În hima, în duserul gormane galen, deci în asta sunt dus în gasnere. Vor gorgrum în ban. Jourtin de drele neșite. Ba jourte mer șat hecova. Hima este de asem, duc în teret ca ascanec, nici mai sunt nehoscă. Meng ascan meng, este patera smegaf, meng, șulen că duce vor hahteng. Ham turken am Azerbaijan. Iată, Rusia asta ne Azerbaijan te sunt gonz. Ocneți gonz am inciarz. Meng că duce șulen. Băi, iete merg zerke lini, ai zenke. Paterazma, anenț baner cu nene irans, ranes corus nercăta irans. Vor iran că corsen imaste, paterazma șarna che. Vor fete, asing iete, Azerbaijan cors numai, milionul che smart, asing te, el paterazma imaste bol, et haftana che imaste bol, nevoi iran, șarna che, arce pe nevila. Iske zenke voi iran, et corus nerunenan. Menke se vor, caran cu nenan. Și ați avut, merg pe tuțiune, mince fima, dar nu am material în cof. Și ați avut. De asta asta, asta asta, am în nici urvi. Vor vede. Cam dacă lini, cam menci în lini. Razmul arți în aberuțiune, pe cazar gână. Razmul arți în aberuțiune, da. Arăce în economica ea. Nici ca n-aș hata te rataliz. Nici ca n-a hăzărat, nu mai asta. Nici ca n-a export care a gână. Da, economica ea. Deci, șat că întrem Nicol Pașinianin, boște cții, unsor niște anum, a gnațec pașpanuția naharim, ori pașpanuția nahare, tot bana anum, zamis mot, mă tec, zame, bă, tapa lumea, un sens, gnați corțam, va vedea, merin ce, gnațec, trăsteri meci, așa că nimic ban. O, menche, lima ghidente, pașpanuția naharul, ținum, te sec, mot, hițun atarten, hițun, mart calana vorbeți, tu este hițun, îți mechi, ia și că mă tumere tuhte, vor grați, vinchi, îți mers. În dogia și cu psio. Uteranov, spargu mer, mer, amen ince. Inci vor are leng. Et ca gumare în drel, ciar ciar veleng, așhate leng, hitsun, ghidna ca așhate la. Et amen ce cor mer, George. Vor vete mecă vers, mer, et dava ce an neriți, vor în cadă pe geaniți, gumare în vers. Et hitsun atiți. Mechi mod, asta tot tu mere, tuhte. Sumeru tapa lumea. Îți merg nici cum a tabișent, nereguțun tărăți nu. Ուրեմն կա մի հատ մարդ, երևի շատերը նայել եք իրան, Հովանես Խուրշուդյան, ինքը որ խոսում է, Ժորժյան, ես այդ տղայի ծանոթ չեմ,
շատ տարօրինակ բան է, որովհետև ռազմաարդյունաբերություն մենք լուբոմ խոչի պետք է իրար հետ, ասենք հանդիպեին բան, բայց տենց է ստացվել, որ մենք ծանոթ չենք, բայց այդ տղեն ինչ ասում է, իր ամեն բառի տակ ստորագրում եմ, լրիվ ճիշտ է ասում։ Միակ իր ինտերվյուները բացեք, լսեք, ես քանի օր է էլի կլինի ինտերվյու, որովհետև իմ մոտիկը իրան մոտիկա, իմացա, որ ես քանի օր լինելու է ինտերվյու, միակ բացեք, լսեք։ Դա կամ մենք անում ենք, կամ մենք թուլ ենք մնում։ Մենք պետք է անենց հզորանանք, էլի եմ ասում, որ մեր վրա հարցակվող անենց կորուստներ ունենա, որ հարցակման իմաստը կորցնի։ Իսկ Հայաստանում չեն արտադրվում, ստեղծվում են անենց բաներ, որ անենց հզորա, որ էլի եմ ասում, Բաքուն կարա չի լինի։ Մենք պետք է պետական աջակցություն։ Փող պետք չի, պետությունը պետք է ասի ինձ պետք է, ստեղծեք, մենք կվերցնենք։ Փող պետք չի, մենք փող չենք ուզում։ Ուրեմն հիմա տեսեք, մենք խոսանք քաղաքից, ինչ է կատարվում քաղաքում, ժողովուրդ ջան։ Ուրեմն հա, էլի կրկնեմ, որ ազգին դրել են դժի տեղ, ուրեմն ազգի իբրև բան չի հասկանում, հելել են, որ Նիկոնին շպրտեն, իրան գան ու ազգը փրկեն։ Ապրեք, մաղաթե ձեզ, բայց մի հատ հարց տամ, ով ափրգողը, Երանոսյան Լովան, Երանոսյան Լովան դուս է եկել, հրապարակ գոռում է, որ ազգը փրկելու է, արա լուրջ եք ասում, ու ազգին ընենց է կշի տեղ դրել, որ ազգը կհավատա ձեր հետևից կգա, Սերժի Սաշիկը դուս է եկել, այն Գոնսալեսի Գերդաստանը դուս է եկել, դրանք Հայաստանը փրկողն էին։ Ջորջյան, ես եղել եմ շատ ուժեղ Նիկոլական, երեք դուք կհիշեք, ասենք երկու տարի առաջ իմ էֆիրները, որ հա, ես Նիկոլական էի, որ էդ Նիկոլական չէր, Սաղսել իրա կողմից էինք, հազիվ փոխվելու է Հայաստանը եւ այլ եւ այլ, տեսանք որ բան չի, բայց եթե այսօր ընտրությունը Նիկոլն ու սրանք են, հաստատ Նիկոլն է, այդ թավիշ խաղալով են, այն մի հատ ժանգոտ են աղջիկ են իստերի, որ խոսում էր, ձեր թավիշ տիրոշմեր են, բան, այդ ամեր կրակը, որ թավիշ է, որ թավիշ չլեն, դու չէր խոս, աղջիկ ջան էկրանով, նարմատորով գլխի կխպեն կտանեին, են առաջ ոնց էին անում, այդ թավիշ է այսօրը գցեց, այսօր մի շատ լավ բարդ, որ ես շատ եմ հարգում, ինձ գրեց, որ իր անունը չեմ տալի, չեմ հարցրել, կարելի է թե չէ իր անունը տալ էֆիրում, չեմ ասի անունը, բոլոր դեպքերում, հարցրեց Գորջյան, իսկ դա բան չի, եթե իրանք թույլ չտանք, որ իրանք ելնեն ցույցերի, մենք կդառնանք իրանց նման, այս Հայաստանը կդառնա ոնց էր Քոչարյանի ժամանակ, Սերժի ժամանակ, որ մարդկանց բռնում էին, բան, համաձայն են, մենք պետք է թույլ տանք խաղաղ ցույցերը, դա նորմալ է, բայց եթե խաղաղ ցույցերում հարձակվում են Անտարեսի Արմենի վրա, ու այդ մարդուն ծեծում են, դա արդեն խաղաղ ցույց չի, դա պետք է բացվի քրական գործ, սա գրուպային, ոչ թե երկու երեք հոգի հարձակողներին, սա գրուպային, որ եղել են, ցույցը պետք է լինի խաղաղ, եթե հարձակվում եք, ագրեսիվ եք տենց, ուրեմն ագրեսիա կստանաք հակառակը, դու գիտեք Անտարեսի Արմենովը, Գյորջյան, ինձ թվում է շատերը ստեղ գիտեն, իսկ ով չգիտի, ինձ ինքը շատ մոտիկ մարդ է, ու էդ են դեպնա, որ ես վեհ եմ ինձ զգում, որ ես ունեմ տենց մոտիկ մարդ, այն գրքերը, որ ինքն է թարգմանել հայերեն, այն մի հատ մտեք Անտարեսի խանութներ, էլ են մանկական գրքերը, նայեք ինչ զարգացնող մանկական գրքեր ունի, ես աշխարհ եմ ֆռացել, աշխարհ եմ տեսել, ես աշխարհում ոչ մի երկրում այդ բաները չեմ տեսել, մի հատ մտեք իր խանութը, նայեք այդ գրքերը ձեր երեխաների համար դուք կառնեք, հիանում ես տեսնում ես այդ մարդու արածը, ու դուք հարցակում եք Անտարեսի Արմենի վրա, որ բիզաբիբնի ինտելիգենտ, էլի մարդ ինտելեկտուալ, որ ձիկար չի, այդ ձիկարները հարցապետին իրա վրա, շմայս ենք այդ բերում, այն շմայսը, որ մտնում էր կազգինո, թեքում էր դիլերի երեսին, ասում էր չմաքրես, դու կսենց պտի բաժանես, դրանց ենք այդ բերում ժողովուրդ այսօր բորով,
Ախր այն կաշմարն է կատարվում հիմա Հայաստանում։ Լավ, Փաշինյան, թավիշ, թավիշ, հասկացանք թավիշ, բայց այդ ուժինի թավիշ, այդ ուժը բիսպրիդել, սենց չի կարելի։ Բան են, Ռաման Բաղդասարյանի վրա են հարձակվել։ Ռոմայի հետ ես չեմ շփվում համարյա 2 տարի է, ժողովուրդ ջան, մի քանի ինտերվյու տվել եմ, դուք տեսել եք մեր ինտերվյուները եւ այլ եւ այլ, հա։ Հետո հարցեր եղա, որ ինքը, ասենք, Ղարաբաղցիներից խոսած, բան ես իր այդ համաձայն չեմ այդ հարցերում։ Բայց Ռոմայի վրա հարձակվելը ո՞րն էր։ Արա այդ տեղ վրա հարձակվել է այդ ինչները տամ մտնելով դանդ։ Դե ինձ վրա հարձակվել էիք։ Հենց փորձեիք էլի։ Եթե մեկ հետ էր ընդ հարցակում եք արդ։ Ամոտ ձեզ, թեքեմ ձեր երեսին։ Հասկանում եք, ժողովրդյան, ուրեմն, սենց բանկա, որ մենք փորձում ենք, ես հիմա դսերում, որ կան մարդիկ, ցույցերը որ անում են, իրանց իշոր բան բացատրենք, մի բացատրեք, իրանք շատ լավ գիտեն, իրանք ինչ են անում, ուր են գնում, ու որտեղից է դա, մի բացատրեք, իրանք շատ լավ գիտեն։ Ես փորձեցի, ես բան արեցի, ես Չեխիայում էի, հիշում եմ, բանում Պրագայում նստած էին, դեղ հայր բարսերներ, մեր հայկական եկեղեցու բաններ, առաջնորդը, հա, էլի հայր էին, դեղ նստած բան, խոսում ենք, հա, մեկը սկսես Քոչարանից խոսալ, գովալ, բան, այմ արդ ես փորձում եմ, ես մարդում բացատրեմ ինչ-որ բան, ես վերջերս եղե, գիտեք, ես մարդում փորձում եմ ինչ-որ բան բացատրեմ, բան արա, ասում եմ, լավ, տղա ջան, այդ ամեն ինչը մոռացանք, այս արել, այն արել, Հայաստանը ծախեց 200 միլիոնով, ինչ ունենք ստրատեգիական տվեց ռուսներին, բան, բայց դու SIM քարտերը հիշում ես, 150 դոլարով որ վաճառում ես սա աշխարհը ձեր հետ տալու, բան, այ այդ ի մոմենտ է եղել, այդ HR չի, բան, մոմենտ չի եղել, տարիներով է եղել, հետո որ դուս եկանք, ինձ ուրիշ մարդիկ ասեցին, ապեր ինքը Քոչարանի բախտ լավ ունեցել է գումար, հա, Քոչարանի մոմենտով ինքը բան է եղել, լավ է կայացել են, այդ է, то есть հիմա իրան պատերշկանողները այն են, այն որ գրփել են այն ժամանակ, լապաման են վերադարձնում, ժողովուրդ ջան, այնտեղ մաքուր մարդ չկա, մեկ էլ են մարդիկ են, որոնք ասենք բիզնեսմեն չեն եղել, հիմա 20,000 դրամ օրական տանում, 22,000 դրամ է իրաց մոտ, 22,000 դրամ օրական փող են տալի, այսօր բոլորդ էլ ինձ թվում է տեսակ, որ բավորները գործի չեն գալի, բանը հենց է գալի 10,000 աշխատեն, Քոչարան են 22,000 փող է տալի, բան ենք անելու, աշխատել ենք, ուրեմն ստացվում է, որ հասկանում եք, կամ են գրպասներ են Երանոսյան լովայի նման, որ այդ էլ է դիմակրատ դարը, գժում եմ, ինչ եմ չեմ կանում կարում, Երանոսյան լովան դիմակրատ դարը, ու է նրանք էլ են 20,000-ները վերսելով, ավտոբուսներով Ղարաբաղի ժողովուրդ բերեցին, հարգելի Ղարաբաղցիներ, դուք մեր աղբերը չեք, դուք մենք ենք, մեր աղբերը կարան եզդիները լինեն, եզդիները մեր աղբերն են, ասորիները, իրանք մեր աղբերն են, բայց Ղարաբաղցիք նույն հայն են, դա աղբեր չի, դա մենք ենք, ձեր ցավը տանեմ, այս դուք եկել եք հիմա Երևան, են կվարցիրաներում նստած հազարատ Ղարաբաղցի, ես գիտեմ, որ պապրիկազու գնալու եք, բանը, պետական շենքերը գրավել եւ այլ եւ այլ, արա լուրջ եք ասում, տղեք ջան, ձեր ցավը տանեմ, լուրջ եք ասում, հիմա էլ բան է, այն մի կեսնել, դսերն է հիմա, բանը ֆռմա, գուռմա, խաշլամայ ուտում, այն վաղտել խորոված էր ուտում Բաղրամյանի վրա, տղեք ջան, Ղարաբաղցիներ ջան, իմ աղբերներ ջան, իմ սրտեր ջան, իմ հոգի ջան, դուք իմ հոգին եք, ես ձեր ցավը տանեմ, հարցը եթե ունեք, Արցախում լուծեք, հլը միա թելեք Ստեփանակերտում գորացեք էլ բաները, գալիս եք Երևան, ինչ անեք, Հայաստանը նախկատ Հայաստանը ձեզ տարեկան 1 միլիարդ դոլար տալիս է, Հայաստանի բյուջեն 4 միլիարդ է, 4-ից 1 միլիարդը ձեզ է տալիս, 3 միլիոնանոց Հայաստանը 3 միլիարդ է բյուջեն, 70,000-անոց Ղարաբաղին 1 միլիարդը տալիս է Հայաստանը, այն ինչ եք ուզում, այն ո՞նց կամ եք, այդ ձեզ ցավը տանեմ, գնացեք Արցախում ստիպեք, Բալասանյանը բան են, մնացած են ուբլուդկները որ կան, գնացեք ստիպեք դրանց, գումարը այսքան գալիս է, ո՞ր է այդ գումարը, եկել ներեգություն, ժողովուրդ ջան, այն վերջի լոխումը չենք, հա փողը տանք, հա փողը կորի, Ղարաբաղցին գա Երևանում, այս բիսպրիդելանի չէ, դենց չի լինի,
Ձեր ցավը տանեմ, Արցախում կանգնեք մի Ստեփանակերտում, այդ հարցերը տվեք, այդ գումարը ուր է տղեք։ Ինձ արցախցիները գրում են, դուք չեք պատկերացնում ստեղի վիճակը, դրա համար եք տենց ասում, որ վիճակը պատկերացնեմ, ասեք պատկերացնեմ։ Որտե՞ղ չեք կարում, ծպտուն չեք կարում, անեք վախում եք, գալիս եք Երևան, Երևանում է բան, որտեղ Երևանում թավիշը։ Ձեր ցավը տանեմ, այնտեղ պահանջեք, Հայաստանը գումարը ուղարկում է, բոլ ուղարկում է։ Այդ մենակ պետական բյուջեն եմ ասում, ել չեմ ասում մնացած ֆոնդերից ինչքան է գալի։ Որ ֆոնդի հետ խոսվես, Ղարաբաղին է փող ուղարկում։ Լավ են անում, իրանց ցավը տանեմ։ Բայց մի հատ այդ փողին տեր կայնեք, ժողովուրդ ջան, տանում են ձեռներից, դուք փոխանակ ընդ պահանջի գալիս եք Երևանից եք բանի շուրջում եք։ Իսկ ես ցույցերը, մենք բոլորս գիտենք, ումից է գալիս, ոնց է գալիս։